Բարի երեկո, օրվերատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Ուղիղ 1 տարի առաջ ավարտվեց Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծած ռազմական ագրեսիան, որն աննախադեպ էր 1994-ի զինադադարից հետո։ Միայն կենդանի ուժի ու տեխնիկայի զգալի կորուստները Ադրբեջանին ստիպեցին Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ ռազմական գործողությունների դադարեցում խնդրել։ Հիմնական շեշտը այսուհետևս դրվելու է խաղաղության և կայունության պահպանմանը, բայց նոր որակներ է հաղորդել այս պատերազմը այդ գերխնդրին։ Սանկտ Պետերբուրգում, Վիեննայում կարևորվել է, որպեսզի մեխանիզմներ մշակվեն և ներդնվեն խաղաղության և կայունության պահպանման ուղղությամբ։ Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը կրկին խախտել է հրադադարը հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 900 կրակոց։ Հադրութի շրջանի ուղղությամբ Կարախամբելի մոտակայքում ԵԱՀ հակառակելությունը պլանային դիտարկում է անցկացրել։ Նախագահ Բակո Սահակյանը առաջամուղում մասնակցել է բնակարանամուտի հանդիսավոր արարողությանը։ Հանրապետության կառավարության Թուֆենկյան հիմնադրամի և Արցախ ֆոնդ գազմանկերպության համաֆինանսավորմամբ կառուցված բնակարանների բանալիները առաջամուղցները ստացել են Արցախ ժամանած սփյուռքահայ գործիչներից։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ կայացել է աշխարհահռչակը երգիչ Սերժ Թանկյանի, դերասանուհի Արսինե Խանջյանի, ռեժիսոր Ատոմ Էգոյանի և ռեժիսոր սցենարիստ Էրիկ Նազարյանի հանդիպումը մեր երկրի արվեստասեր հանրության հետ։ Այսօր լրանում է ուղիղ 1 տարի, ինչ ավարտվեց Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության ուժային լուծման նպատակով Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված ռազմական ագրեսիան։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույսի 2-ի գիշերը կոպտորեն խախտելով հրադադարի ռեժիմը, ադրբեջանական զինված ուժերը սահմանի ողջ երկայնքով նախաձեռնեցին լայնածավալ հարձակում, օգտագործելով ծանր զինտեխնիկա, հրետանի և ռազմական օդուշ։ Միայն կենդանի ուժի ու տեխնիկայի զգալի կորուստներ կրելուց հետո Ադրբեջանը ստիպված եղավ 2016 թվականի ապրիլի 5-ին Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ խնդրել ռազմական գործողությունների դադարեցում։ Այդ արդիվ հայտարարությամբ հանդես է եկել Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Միջազգային մարդասիրական իրավունքի բազմաթիվ խախտումներով ու ռազմական հանցագործություններով ուղեկցված ադրբեջանական ագրեսիան լուրջ մարտահրավեր դարձավ տարածաշրջանային խաղաղության ու անվտանգությանը և մեծ վնաս հասցրեց ԵԱՀ Մինսկի խմբի համանախագահների միջնորդական ջանքերի շրջանակներում ընթացող Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին։ Ռազմական գործողությունների ավարտից հետո անցած 1 տարվա ընթացքում ԵԱՀ Մինսկի խմբի համանախագահները ջանքեր էին գործադրում բանակցային գործընթացի լիարժեք վերականգնման համար պայմանների ստեղծման ուղղությամբ։ Արցախի Հանրապետությունը հետևողականորեն աջակցություն է հայտնում ԵԱՀ Մինսկի խմբի համանախագահների հայտարարություններին, որոնք վերաբերում են 1994 թվականի մայիսի 12-ի հրադադարի մասին համաձայնագրի լիակատար պահպանման, 1995 թվականի փետրվարի 6-ի հրադադարի ռեժիմի ամրապնման մասին համաձայնագրի դրույթների գործնական կիրառման, ինչպես նաև միջադեպերի հետաքննության մեխանիզմերի ներդրման և ԵԱՀ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասինյակի կարողությունների ընդլայնման վերաբերյալ Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում ծրբերված համաձայնությունների իրագործման անհրաժեշտությանը։ Ադրբեջանը ոչ միայն մերժում է այդ առաջարկները, այլև տապալում ցանկացած նախաձեռնություն, որն ուղղված է ռազմական գործողությունների վերսկսման հնարավորության բացառմանը։ Ավելին, այս ոչ ժամանակահատվածում Ադրբեջանը չի հրաժարվում փորձերից տեղափոխել արտակարգ տրամաբանությունը տնտեսության, մշակույթի և նույնիսկ մարդկային շփումների բնագավառներ։ Ցուցադրելով բանակցությունների միջոցով հակամարտության խաղաղ կարգավորման հասնելու ցանկության լիակատար բացակայություն, ադրբեջանական իշխանությունները սպառնում են սանձազերծել հերթական պատերազմ։ Հետևողականորեն բարձրացնելով լարվածության աստիճանն Արցախի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում և շարունակելով արճակատման ու ճշտամանքի քաղաքականությունը, Բաքու նպատակաուղված կերպով խորացնում է կողմերի միջև անստահությունը և ձգտում Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղակարգավորման գործընթացը դարձնել սեփական ապակառուցողական քաղաքականության ու մաքսիմալիստական պահանջների պատանդը։ 1 տարի առաջ Մոսկվայում ձերբերված համաձայնությամբ հաստատված հրադադարը հետագա օրերին բազմիցս խախտվեց և այսօր էլ խախտվում է։ Դա սակայն հարցի երկրորդ կողմն է, առաջին այն է, որ անգամ ամենօր պատերազմով սպառնացող կողմն է լավ հասկանում, ռազմական ճանապարհով հակամարտության լուծումը հնարավոր չէ։
Ապրիլյան պատերազմի պաշտոնական ավարտը Մոսկվայում հայտարարվեց, ռազմական ակտիվ գործողությունների 4 օրն ապացուցեց, որ կողմերի դիրքորոշումները 1994 թվականից ի վեր չեն փոխվել։ Ադրբեջանը փորձելու է ցանկացած հնարավոր դեպքում հակամարտության լուծումը ռազմական հարթություն տեղափոխել։ Արցախն էլ ամեն գնով պաշտպանվելու է ունենալով Հայաստանի Հանրապետության և համայն հայության աջակցությունը։ Մեր ժողովրդի համար անկախ պետականությունը բացառիկ արժեք է։ Եվ մայր Հայաստանը, եւ Արցախը, եւ Սփյուռքը պատրաստ են պահպանել մեր անկախ պետականությունը, պաշտպանել այն։ Պատերազմը եւս մեկ անգամ ապացուցեց, որ հայությունը միասնական է եւ հաստատակամ է, անկախ ամեն ինչից, անկախ բոլոր արկա դժվարություններից։ Բաքուն հակամարտությունը բացառապես խաղաղ ճանապարհով լուծելու կողմնակիցը չդարձավ, բայց հասկացավ, այսօր դա հնարավոր չէ։ Պատերազմը սկսելուց 4 օր անց Մոսկվայում էր նրա ներկայացուցիչը հրադադարի մասին պայմանավորվելու համար։ Չնայած նրան, որ Ադրբեջանը նյութական առումով եւ քանակական առումով գերազանցում է մեզ, բայց դա բավարար չէ, որպեսզի հասնի ուրեմն հաղթանակի։ Ապրիլյան պատերազմը ոչինչ չփոխեց հակամարտության ձևաչափում, հավանաբար նաև Բաքվի նկարտումները իմանալով, միջնորդները ամենաբարձր մակարդակով հայտարարեցին, որ կարգավորման գործընթացի հիմքում մնում են 1994-95 թվականներին ստորագրված եռակողմ փաստաթղթերը Երևանի, Ստեփանակերտի և Բաքվի մասնակցությամբ։ Դավիթ Բաբայանը դա ընդունում է որպես բանակցությունների ամբողջական ձևաչափը վերականգնելուն ուղղված քայլ։ Պատահական չէ այս համատեքստում, որ մի շարք կարևոր հայտարարություններ են հնչել համանախագահ ու երկրների ղեկավարությունից, որտեղ բացի բաց փաստորեն ընդգծում է, որ առանց Արցախի հնարավոր չէ Արցախ կարգավորել։ Փաստորեն սա մի հայտ է, որպեսզի ապագայում վերականգնի լիարժեք ձևաչափը։ Երբ է դա տեղի ունենալու, դժվար է ասել, բայց այն, որ այն պետք է անպայման տեղի ունենա, սա փաստ է։ Ռազմական առումով ոչինչ չփոխելով, ապրիլյան պատերազմը լուրջ արված էր հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի համար։ Այս պահին օրակարգում ոչ թե բանակցությունների բովանդակությունն է, այլ պարզապես բանակցությունների համար պայմանների ապահովումը։ Դրա անհրաժեշտության մասին հայկական կողմերը բազմից հայտարարել էին նաև մինչև ապրիլյան պատերազմը։ Միջազգային հանրությունը ներկայացնող միջնորդները այդ համոզմանը եկան պատերազմից հետո։ Հիմնական շեշտը այսուհետևս դրվելուի խաղաղության և կայունության պահպանմանը, բայց նոր որակներ է հաղորդել այս պատերազմը այդ գերխնդրին։ Հիմա մենք տեսնում ենք, որ ուրեմն հատուկ երկու այսպես գագաթնաժողովների ժամանակ Սանկտ Պետերբուրգում, Վիեննայում կարևորվել է, որպեսզի մեխանիզմներ մշակվեն և ներդնվեն խաղաղության և կայունության պահպանման ուղղությամբ, այսինքն զինադատարի այսպես վերահսկման ավելի արդյունավետ մեխանիզմներ։ Մինչ այդ նման մոտեցում չի եղել, եղել են կարծիքներ։ Այս զարգացումների հաշվարկով Ստեփանակերտի ներկայացուցիչը հակամարտության կարգավորման գործընթացում էական տեղաշարժ մոտ ապագայում չի կանխատեսում, հատկապես ապրիլյան պատերազմից հետո հայկական կողմերը հիմնավորված թերահավատություն ունեն, արդյոք Ադրբեջանի այսօրվա իշխանության հետ հնարավոր կլինի խաղաղության հասնել։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Արցախը ադրբեջանական շփման գծում ապրիլյան քարոլա ռազմական գործողությունների դադարեցման թեմայի շուրջ խոսել է նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Դա 1994 թվականից ի վեր հրադադարի ամենալուրջ խախտումն էր։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների միջազգային կազմակերպությունների կողմից ձեռնարկվել են ակտիվ ջանքեր ուղղված հակամարտության գոտում իրավիճակի կայունացմանը և խաղաղ գործընթացի համար պայմաններ ստեղծելուն։ Մասնավորապես այդ թեմային են նվիրված եղել Սանկտ Պետերբուրգում և Վիեննայում 2016-ին տեղի ունեցած գագաթնաժողովները հակամարտության կարգավորման հարցով, ասել է Զախարովան։ Նա նաև նշել է, որ հակամարտության կարգավորման ուղղված աշխատանքները շարունակվում են բոլոր ուղղություններով։ Զախարովայի խոսքով Ռուսաստանը հույս ունի, որ կողմերը կվերադառնան բանակցային սեղանի շուրջ և կվերսկսեն երկխոսությունը հակամարտության կայուն կարգավորում ձեռք բերելու համար։ Հայաստանին վերաբերող զեկույցում Freedom House-ը անդրադարձ է կատարել 2016 թվականի ապրիլյան պատերազմին։ Զեկույցում մասնավորապես շեշտում է, որ չնայած ամենախիստ բախումները տևել են 4 օր, սակայն դրանք նշանակալի հետևանքներ են ունեցել։ Ադրբեջանի հանկարծակի հարձակումը դեֆակտո Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ մեկնարկեց ապրիլի 2-ին և դարձավ 1994 թվականի հրադադարից հետո ամենալայն հարձակումը, 4 օրվա բախումների ընթացքում բերելով աննախադեպ թվով կորուստներ երկու կողմերի համար։ Հայաստանի Հանրապետության տարածքը ևս կարճ ժամանակով հարձակման ենթարկվեց, նշված է զեկույցում։ Շեշտվում է նաև ադրբեջանական կողմի հայ քաղաքացիների և գերի ընկած զինվորների նկատմամբ դաժան վերաբերմունքի դեպքերը։
Սահմանում այսօր տիրող իրավիճակի մասին ապրիլի 4-ին եւ լույս 5-ի գիշերը Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդ հետ տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 40 անգամ, հայդիկապահների ուղությամբ արձակելով ավելի քան 900 գրակոց։ Շփման գծի հյուսիս արևելյան ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաեւ 60 մմ-անոց ականանետ 3 արկ եւ հաստոցավոր ավտոմատ նռնականետ 10 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռբերված պայմանավորվածության համաձայն այսօր ԵԱՀԿ առաքելությունը Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացել Հադրութի շրջանի ուղությամբ Ղարախամբելիի մոտակայքում։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Դիտարկման առաքելության արցախյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ Արցախի Հանրապետության կառավարության Թուֆենկյան հիմնադրամի եւ Արցախ ֆոնդ կազմակերպության համաֆինանսավորմամբ առաջամուղում եւս 6 բնակարան է կառուցվել։ Բնակարանամուտի հանդիսավոր առաջացան 3 մասնակցել են նաեւ նախագահ Բակո Սահակյանն ու վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Նորակառույցների բանալիները առաջամուղցիները ստացել են աշխարհահռչակ Երկիչ Սերժ Թանկյանից, դերասանուհի Արսինե Խանջյանից, ռեժիսոր Ատոմ Էկոյանից եւ ռեժիսոր սցենարիստ Էրիկ Նազարյանից։ Նախագահ Բակո Սահակյանին դիմավորել են բնիկ առաջամուղցիները, նրանք ովքեր ծնվել ու մեծանում են Հադրութի շրջանի երիտասարդ այս բնակավայրում։ Գյուղում կրկին հաճելի արարողություն էր, ավարտվել է 6 բնակարանի շինարարությունը, ծրագիրն իրագործվել է կառավարության Թուֆենկյան հիմնադրամի և Արցախ ֆոնդ կազմակերպության ԱՄՆ մասնաճյուղի համաֆինանսավորմամբ։ Այս տարածքը ունի շատ կարևոր ռազմավարական նշանակություն, մնացյալ գյուղերի հետ է կապնվում, առաջնակից մոտա, մոտա նաև մեր զորանոցներին և այստեղի բնակիչները հետ առումով իրենց այս շրջանի, այս գյուղի աջեցմամբ, զարգացմամբ նաև նպաստում են այս գիծի բանուկությանը, աշխատունակությանը զորանոցների հետ և մյուս գյուղերի հետ։ Առաջամուղում ամեն ինչ նորակառույց է։ Թուֆենկյան հիմնադրամի ջանքերով գյուղը հիմնադրվել է 2004-ին։ Նորակառույց բնակարանների բանալիները գյուղի նոր բնակիչները ստացել են այնպիսի հայտնի հայերից, ինչպիսիք են Երկիչ Սերժ Թանկյանը, դերասանուհի Արսինե Խանջյանը, ռեժիսոր Ատոմ Էգոյանն ու ռեժիսոր սցենարիստ Էրիկ Նազարյանը։ Երկրի ղեկավարը շրջել ու անձամբ ծանոթացել է բնակարաններում ստեղծված պայմաններին։ Մարատ ու Սիլվա Ստեփանյաններ նորինակ երկար տարիներ ապրել են Վարձած բնակարանում, հիմա ունեն իրենց օջախը, որոշել են առաջին հերթին այգի ընտանկելու։ Լավ է, ոչինչ, դենդեղ մի սենյակի մեջ են 7 հոգի, ստեղ արդեն լավ է, էլի։ Որոշել եմ, ամեն ինչ ընկել եմ, ծիրանից բռնած ամեն ինչ։ Բնակարանամուտի արդիվ նորակառույցների բնակիչները նաև նոր սառնարան, հեռուստացույց և լվացքի մեքենա կունենան։ Նվերն առաջիկայում հասցեատերերին կհանձնեն կառավարության անդամները, բայց այսքանով գյուղում անելիքները չեն ավարտվում։ Առաջամուղը ծաղկում է զգալի տեմպերով և դպրոցը կցակառույցի կարիք ունի։ Ծրագրի հովանավորը պատրաստակամություն է հայտնել հենց տեղում։ Արցախ ֆոնդ կազմակերպության ԱՄՆ մասնաճյուղն առաջիկա տարիներին նպատակ ունի կրկնապատկել համայնքի բնակելի տների թիվը։ The goal, the mission of the Artsakh Fund in Eastern USA is to finish the master plan of the Arachamuk village. Գյուղի ընդհանուր նախագիծը ներառում է 50 տուն, 19 ունեինք, 6-ի շինարարությունն ավարտեցինք և պետք է ևս 25 բնակարան կառուցենք։ Հիմա ամենագլխավորը դպրոցում հավելյալ 4 դասարան ավելացնելու ծրագիրն է և բուշկետի կառուցումը, սա է մեր նպատակը։ Հադրութի շրջանի առաջամուղ գյուղը համեմատաբար մոտ է առաջնագծին և հովանավորների խոսքերով սա սահմանապահ համայնք է, իսկ սահմանում այսօր հերթապահում են իրադարձությունների ցանկացած շրջադարձի հաշվառումով։ Աշխատանքային այցի ընթացքում նախագահ Բակո Սահակյանն այցելել է առաջնագիծ, ծանոթացել զինծառայողների առօրյային և իրավիճակին։ Լավագույն դիրքապահները կրկին երկրի ղեկավարի ուշադրության կենտրոնում էին, նվերն էլ բարեխիղճ ծառայության համար է։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Երեկ Վալեքս Գարդեն համալիրի կոնֆերանս զրահում Արցախի Հանրապետության Մշակույթի և Երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ տեղի ունեցել հանդիպում Արցախ ժամանած արվեստագետների Սերժ Թանկյանի, Ատոմ Էգոյանի, Արսինե Խանջյանի և Էրիկ Նազարյանի հետ։ Հյուրերին դիմավորեցին ծափերով Արցախի մշակութային քաղաքում հիմնադրված Շուշվա բենդ սիրողական ռոք խմբի հնչյունների ներքո։
Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանը, խոսելով սփյուռքահայ արվեստագետների առաքելության մասին, ասաց, որ այցելությունն անշուշտ նոր գույներ կավելացնի Արցախի մասին նրանց պատկերացումներին, ինչը հույս է ներշնչում, որ մեր հայրենակիցները կվերադառնան հետաքրքիր նախագծերով։ Հիշեցին մեկ տարի առաջ նույն այս օրերին Արցախում տեղի ունեցած ռազմագործողությունները և այն, որ ներկաներից շատերը թողնելով իրենց ստեղծագործական աշխատանքը մարտական հերթապահություն էին կատարում։ Այն ժամանակ ոչ ոք չգիտեր, որքան է տևելու մղձավանջը։ Փառք Աստծո, որ մեր տղաները, մեր 18 տարեկան զինվորները կարողացան այդ շփորտեն ճշնամուն և մենք կարողացանք նորից վերադառնալ խաղաղ կյանքի և ավելին այսօր այսպիսի առիթ ունենք ձեզ հյուրընկալելու։ Ներկաները ապրիլյան ծանր օրերը վերապրեցին Արեկ Բալայանի լուսանկարների միջոցով, որոնք պատմում էին այն ճանապարհի մասին, որը հեղինակը որպես զինվոր անցել է սահմանապահ տղաների հետ միասին և անմահացրել հիշարժան ակնթարթները։ Այնուհետև հանդիպումը շարունակվեց հարց ու պատասխանի ձևաչափով, ողջունեցին Արսինե Խանջյանի, Սերժ Թանկյանի, Ատոմ Էգոյանի և Էրիկ Նազարյանի աշխարհի արվեստագետներին ուված հայտարարությունը, որով կոչ են անում այցելել Արցախ և աջակցել այն երիտասարդ ու տաղանդավոր արցախցիներին, ովքեր կարողանում են խոսել արվեստի լեզվով, ինչպես անել, որ արցախցի արվեստագետները, հատկապես երիտասարդները, ընդգրկվեն միջազգային ծրագրերում, հնչեցին նաև առաջարկություններ։ Իսկ որպեսզի արցախցի երիտասարդ ստեղծագործողների ձայնը լսելի լինի Արցախից դուրս, հայտնի հայերի խորհուրդն է. Ամեն ոք իր ոլորտում ստեղծագործի առանց ինչ-որ սպասելիքների, թրծված արգասիքն անպայման կնշմարվի ժամանակի մեջ, կարևորը ներքին ձայնին ականջալուր լինել։ Ներքին ձայնով իրականում է գաղափար, գաղափարը դառնում է իրականություն, բայց միացեք իրար, գաղափարը խոսեցեք, workshop-ներ դուք ձեր մեջ ստեղծեցեք, մի սպասեք դուրսի մարդիկ կան ձեզի ասեն ինչպես անեն, դուք եք ձեր տերը այս երկիրինը, մենք ձեր ծառայեր ենք, ինչքան որ կարողանանք։ Դուք ստեղծեցեք ձեր մոտ այդ կառուցվածքները, ուր գնանք ֆորումներ ունենալ խոսակցության, և ոչ թե միայն եթե նկարողներու հետ, այն տարբեր արվեստի ձիրերու մեջ։ Սա Սերժ Թանկյանի երկրորդ այցն է, ասում է առաջին անգամ Թաքուն է եկել Արցախ, ավելի շատ երկիրը տեսնելու, քան թե տեսնվելու համար։ Շատ է ուզում Արցախ գալ առանց ծրագրի, որպիսի երկրի համը ու հոտը առնի, ասում է աշխարհահռչակ երաժիշտը ու նաև հավելում, մի օր անպայման հետաքրքիր ձեռնարկով վերադառնալու է։ Կարևոր և հետաքրքրական մի պրոյեկտ պետք է անենք Արցախում։ Հյուրերին հանձնեցին խորհրդանշական նվերներ։ Ելույթ ունեցավ նաև Ռուսաստանի առաջին ալիքով եթեր հեռարձակվող «Ձայնը երեխաներ» հեռուստաշոուի մասնակից տասնամյա Լևոն Գալստյանը, ով արժանացել է ոչ միայն հանդիսատեսի, այլև ժյուրիի անդամների համակրանքին։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ապրիլյան պատերազմի զոհերին այսօր Ստեփանակերտի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում են հիշել երկրորդ Արցախյան պատերազմին, նաև դպրոցի շրջանավարտներն են մասնակցել։ Կամավորական Մարաթե Դանելյանն էլ ցավոք զոհվեց այդ պատերազմում։ Միջոցառմանը ներկային Մարաթե Դանելյանի մայրն ու այրին, զինվորականներ։ Ապրիլյան պատերազմը հանկարծահաս էր, թշնամին մեծ ուժերով հարձակվեց խաղաղ Արցախի վրա ու հետ շպրտվեց մեր հերոս տղաների վստահ գործողությունների ու անվարան կամքի շնորհիվ։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ազերական բանակը գաղտնագողի և սրիկայաբար հարձակվեց մեր Արցախ աշխարհի սահմանների վրա ու փորձեց առաջանցնել։ Գաղտնիք չէ, որ նրանց կողմից երկար մշակված և գծագրված պլանի, ինչպես նաև հանկարծակիի բերելու շնորհիվ նրանք պետք է առաջ գային։ Բայց նրանց նենք ծրագիրը տապալվեց մեր հերոս տղաների շնորհիվ։ Իհարկե պատերազմը վատ բան է, բայց եւ միաժամանակ մեծ է դրա, այդ թվում նաև ապրիլյան իրադարձությունների ուսցողական նշանակությունը։ Փաստն այն է, որ քարորյա պատերազմ իր հրթիռների ու արկերի պայթյունների լույսի ներքո մի շարք ճշմարտություններ բացահայտեց, ճշմարտություններ, որոնք մինչ այդ էլ կային։ Եվ մենք ականատես եղանք, թե ինչպես է մարտական գործողությունների զուգընթաց սկսվում մեր զինված ուժերի մոդեռնիզացման նոր փուլը։ Մեկ տարի առաջ այս օրերին բռունցկվեցինք, նպատակը մեկն էր, հայրենիքը վտանգի մեջ էր ու դիրքում կանգնած զինվորի կողքին կամավորականն էր։ Մարա Դանիելյանը նրանցից մեկն էր, ում կյանքի գնով ձեռք բերվեց խաղությունը։ Այս միջոցառումը Մարատի ու նրա ընկերների հիշատակին էր։ Խնդրում եմ, խոստացիր ինձ, որ դու կվերադառնաս, և մենք մոտիկից տեսնելու հպարտությունը կվայելենք։ Ես քեզ չեմ ճանաչում, բայց կարծես գիտեմ քեզ, քո անունը, հայ զինվոր, մենք դեռ կտեսնվենք։
դե ժպտա հայ զինվոր, քո հաղթական ժպիտով մի ողջ այ ազգերը պարտանում։ Դպրոցականները իրենց նամակ բացիկները զինվորներին փոխանցեցին։ Կապիտան Կարեն Հովանիսյանը կարևորում է նման ուշադրությունը։ Դիրքապահ զինվորը սահմանում ավելի վստահ է կանգնում, երբ ուժեղը հոգատարթի կունք է զգում։ Դիրքերում շատ հաճելի է լինում, երբ որ գիտես, որ սպասում են քեզ, գիտես, որ ամեն անգամ միշտ հիշում են ցանկացած միջոցառումների ժամանակ։ Ուրախանում եմ մեր հայ բանակի զինվորների այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի փոքր նմուշով ուղարկում են դեպի դիրքեր, հիշում են։ Յուրաքանչյուր երեխայի ելույթում հպարտություն կար, այդ նրանց հայրերն ու եղբայրներն են պատվով հայրենիք պաշտպանել, նրանք էլ արժանի հետևորդ են լինելու, եթե Աստված մի առասց է, դրա կարիքը լինի։ Ես հպարտանում եմ մեր հայ զինվորներով, իմ հայրիկը նույնպես կանգնած է հիմա սահմանին և հսկում է մեր անդորը և ես շատ եմ հպարտանում նրանով։ Ցանկանում եմ ձեզ խաղաղ վերադառնաք տուն ձեր մայրիկների մոտ, գիտեմ, որ բոլոր տղաները ապագա զինվորներ են լինելու և պաշտպանելու են սահմանը, ինչպես դուք եք մեզ օգնում ազատ ապրել մեր հայրենիքում։ Ցանկանում եմ նրանց անփորձանք ծառայություն, բոլորը վերադառնան ապահով իրենց տները, իմ հայրիկը նույնպես գտնվում է դիրքերում և հսկում է մեր անդորը։ Իսկ աղոթքն առաստված խաղության համար է։ Արցախի մանուկները խաղություն են տնչում, ու հնարավոր չի հաղթել մի ժողովրդի, ով դարավոր վտանգների դեմ մաքարելով իր մի բուր հողին տեր է կանգնում մեծով ու փոքրով։ Եթե առաստված աղոթք է հնչեցնում փոքրիկը, և խաղություն ու հանգիստ կյանք է խնդրում մայրերի ու մանուկների համար, աշխարի համար, ժողովրդների համար, ուրեմն այդ աղոթքը անպայման տեղ է հասնելու։ Սիրելի բալիկներ, դուք իսկապես մեծ աշխատանք եք կատարում, մեծանալու, գրագետ դառնալու հետ միասին, լավ մարդ դառնալու հետ միասին, դաստիարակվում եք հայրենասերներ, կյանքն է ձեզ հայրենասեր դարձնում։ Վստահեցնում եմ ձեզ, որ մեր վաղեմի թշնամին, ինչքան էլ որոզը նա ոտնձգություններ կատարի, շատ դժվար ալնելու է համար։ Մարինե Մկրչյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Այսքանը դուք դիտում էիք Օր ծրագրի հիմնական թողարկումը, բարի գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 4-ից 7, ցերեկը 14-ից 19 աստիճան տաքություն։